Աղասին ուղարկել եմ այս նամակը, տեսնենք իմ ուզածներն է բերում, թե կռվում ենք։ Առաջինը իմ սիրելի քաղցրավենիքն է, երևի ամենասիրածս Kinder Bueno-ն ու Kinder Country-ն։ Տուրձենա, ինչ ես բերել։ Բերել ա Նուտելլայի են, որ մեջը Նուտելլա է։ Ну հա, բասի նորմալ է նենց։ Ապրես, մեկը ճիշտ ա բերել։ Ապրես։ Էլի ես բերել։ Հո, էս հաստատ, էս դաժե չէի ասել, բայց հաստատ Kinder-ներից ավելի շատ ամենասիրածս երևի Մարսն է։ Ոնց էի մոռացել ես իրա մասին։ Կներես։ Ես քեզնից լավ գիտեմ, դու ինչ ես սիրում։ Լավ, էս երեքն էլ շատ եմ սիրում։ Մյուսը իմ սիրելի ըմպելիքն է, տենց սիրելի ըմպելիք, որպես այդպիսին ինձ թվում է խնձորի սոկն է։ Վստահ ես, որ քո ամենասիրելի ըմպելիքը խնձորի սոկն է։ Հա։ Աղասը այսօր ինձ հաղթում է։ Իրոք էս ամենասիրածս է հաստատ։ Լավ, էսի ապրե, շատ էի կարոտ է գոչա, որ երեկ եղեմ։ Իմ սիրելի սնեքը, սնեք եթե կարա համարվի, դաշիրակ եմ սիրում։ Ինչքան վնասակար բան կա, ես սիրում եմ այս աշխարհում։ Երևի Lay's-ի այն նեյտրալ համն եմ սիրում, որ մենակ աղով է։ Ինչ ես բերել։ Սա ես ավելի շատ Ես սիրում։ ավելի եմ սիրում։ Ես ասում եմ, ես քեզնից լավ գիտեմ ինչ ես սիրում։ Էլի կա սնեք։ Այո։ Կարամ միլիոն տոկոս կռած գամ, իր մտքով չէր անցել, բայց ինքը ասել է, որ շատ է սիրում։ Նենց շատ եմ սիրում ես ջերկի, ես կարամ թե չգիտեմ, ամեն օր, օրը 3 անգամ մենակ ջերկի ուտեմ։ Հա, էլի կա, տուր։ Ամենավնասակար, շատ համով ա ուղղակի, մեկ-մեկ կարելի է։ Աղաս, ապրի շատ։ Իրոք իմ գրածները հաստատ ավելի քիչ էի սիրում, քան աղասի բերածները։ Չմոռանանք բաժանորդագրվել, ես էլ գնացի գոչչաս խմեմ։